ես բացի շնորհակալությունը ես ուզում եմ որ նաև ներողություն խնդրեմ մեր բոլոր այն բաստողումների ու սխալների համար որ ձեզ տարբեր առիթներով հիասթափություն ապատճառեն բայց ես հույս ունեմ որ դուք ձեր մեջ երբ որ դուք ինքներդ ձեզ հետ մենակ եք այդ գիտեք ներսում որ այն ամեն ինչը ինչ որ հնարավոր է եղել մենք արել են ամեն ինչ ինչ որ հնարավոր է եղել երբեմն նույնիսկ անհնարն են կարել եւ մենք այս դժվար ճանապարհը իրար հետ պետք է անցնենք ավելի ճիշտ դուք պիտի դեռ որոշեք թե ում հետ պետք է շարունակեք այս ճանապարհը եւ եթե դուք ամենակարևոր արձանագրումն այն է որ տեսեք վերջին ամիսներին մենք շատ դժվար վիճակում ենք բայց մեզ համար կարևոր է եղել որ ձեզ պատկանող իշխանությունը մենք հանկարծ ուրիշին չթողենք Այսօր մենք վերել ենք արտահայտ խորհրդանական ընտրություններով ձեզ պատկանող իշխանությունը վերադարձել ենք ձեզ, որպեսզի դուք որոշեք թե հետագան ոնց արնելու։ Եթե դուք կվստահեք մեզ, եթե դուք կգնաք ընտրական տեղամասեր եւ մեզ տված թավշե մանդատը կփոխարինեք պողպատե մանդատով, մենք ձեր բոլոր ուղերձները լսել ենք, ձեր բոլոր ուղերձները հասկանում ենք, ըմբռնում ենք եւ պարտավորվում ենք։ Բայց էլի ուզում եմ ասել, մենք ձեր որոշումը մեզ համար օրենք է։ Այն ինչ որ դուք կորոշեք, ոնց կորոշեք, անառարկելիորեն մենք դա ի կատարած ենք։ Շնորհակալ եմ շատ։ Սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Մենք ենք շնորհակալ։ Բարձրանաբար։ Շնորհակալ եմ։ Բարձրանաբար։ Պարոն Փաշինյան։ Ես բարձրանաբար։ Պարոն Փաշինյան, ձեզ ազատ։ Պարոն Մարտը բարձրանաբար։ Ես իմ հետ եմ բաժակ չխապած։ Իրտարի առաջ խապիկ ստեղել հավերախն։ Իրապ բարձրանաբար։ Զիվաջան մեկը նկարեմ ես եւի։ Լավ եղեք Ժորժան, շնորհակալ։ Աստված հետ։ Այո, Փաշինա, ներով ես կնի։ Ապոր, չեմ գնել, չեջեքտա։ Որոտի քելարը, դեմը, որոտի քելարը։ Հարոս Արշավին, Հարոս Արշավին չի կար։ Ոչ, դեմը, լերի։ Դեմը մերնիմ սերտի։ Ահա, հայ դեմարտի, լերի դեմարտի։ Ապանակա, ավի սամ։ Ահա, ես չեմ քանդել։ Спасибо.